Գարտացված ծնուտի բադմության մեջ անոնք որոնք ներկա էին ուղաս բժիշկ մեզի շատ քերեցիկ կերպով գբացադրե այցելությունը թեպի Մսուրը որ հովիվները ունեցան եւ քացին Մսուրը Հիսուս մանուկը դեսներու 16-րդ համարը գսե Եվ հովիվները ասին իրարու եկեք մինչև Բեթլեհեմ երթանք եւ դեսնենք այդ մանուկը որում վրայով հրեշտակները մեզի զրուցեցին այս բարի լուր մներ որ հրեշտակները հովիվներուն դվին ինչ ասին ահա ձեզի գսին մանուկ մը ծնավ Բեթլեհեմի մեջ Եվ հրավիրեցին հովիվները որպեսի Մսուրը երթան եւ Հիսուսը դեսնեն։ Այսօր սիրելիներ վստահ եղեք թե իսկական ծնունդի ճշմարտությունը իսկական ծնունդը միայն Հիսուսը դեսնել գարժե։ Այսօր մարդիկ մոլեր գերտան, բզիկներ մոլեր գերտան, ինչու որպեսի Սանտա Կլոսը դեսնեն։ Անոնք չեն ուզեր դեսնել Հիսուսը։ Մոլը գերտան Սանտա Կլոսը դեսնեն կարմիր հագուստով հակված ջերմակ մազերով ուսը խոշոր դոբրագմը լեցուն նվերներ ինչու քանի որ իրենց համար ծնունդի ուրախությունը նվերներն են։ Ուրիշներ կդեսնեն ընտանեկան հավաքույտներ գնեն դեսնելու համար հարազատներ ողջակուրվել իրար գարոդը առնել եւ ջող սեղանի մը շուրջ ուդել խմել զվարճանալ այս է ծնունդի ուրախությունը անոնց համար եւ նաեւ ուրիշներու համար եկեղեցի երթալ եւ քեղեցիկ ծնունդի պատկամը մը դիգնել եւ զիրար ողջակուրել Մախտելով իրարու նոր դարբա մախտանքներով այս է իրենց համար ծնունդի ուրախությունը Նկատեցի որ այս օրինակները որ հիշեցի բնավ Հիսուսի մասին քաղաքար չի գա Հիսուսը վերցված է ավելի գնախնդրեն ձերուկ մարդ մը դեսնել եւ կամ թե երթալ եկեղեցի եւ հայդակիր մը դեսնել քան թե Հիսուս մանուկ մը բարգած Մսուրի մեջ։ Անկամ մը փոքր աղջիկ մը իր մորը ցերկեն բռնած շուկա գերտար դեսնելու համար Մսուր մը որ զարդարված էր խանութի մը ցուցաբերգի պատուհանեն ներս։ Փոքրիկ աղջիկը գեցած պատուհանին առջև գտիդեր Հիսուսի այդ Մսուրին զարդարանքը։ Երբ գտիդեր հանգարց բզիկ թուր մը բացվեցավ Եվ աթրնեն հովիվները եւ ոչխարները դուրս եկան եւ գամած կամած իր առջև են եկան անցան եւ քացին աղջիկ ուրախացավ փոքր աղջիկը հետո գտեսնե թե դուրը գծվի եւ մոքերը երեք ուղդերով գուքան իր առջև են գանցնին եւ գերտան աղջիկը այնքան ուրախանա ծափ կզառնե ուրախութենե Վերջը գտեսնի թե դուրը գրգին կփածվի եւ այս անգամ Հովսեփ եւ Մարիամ գուքան գանցնին եւ գերտան աղջիկ ուրախտեն ծափ կզառնի ոտքի կցածքե վար կցածքե հանգարց այդ ցուցադրությունը բարակուրը կքաշվի կկոչվի եւ ամեն բան վերջացած կլա աղջիկը փոքր աղջիկը քուլուխը գծրե եւ գսկսի լալ Մայրը գտարնա իրեն գսե աղջիկս ինչու Մսուրին դեսարանը չսիրեցիր ոչ մայրիկ գսե ինչու ես եկած էի Հիսուս մանուկը դեսնելու եւ չդեսա Ահավասի այս մեր ոսկեն համար այսպես գսե եւ հովիվները Բեթլեհեմ քացին Հիսուս մանուկը դեսնելու Անոնք հետաքրքիր չէին Հովսեփը Մարիամը։ Անոնք հետաքրքիր չէին մոքերը դեսնել։
gam այդ թմբկահար դղեգը եւ gam թե քարնուկները ոչ խարդներ ոչ անոնք հետաքրքիր էին երթալ մսուրը միայն Հիսուսը դեսնել քանի որ հեշտակներ ավետեցին Հիսուսի ծնունդը եւ իրենք լման դեղյակ չէին թե ով է այդ Հիսուսը նայցեք եւ մոքերը Եկան Հիսուս մանուկը դեսնելու, անոնք շատ լավ գիտեին, թե ով էր այդ մանուկը։ Իրենց համար հստակ եւ ինչ Հերոդեսի ինչ գսեն, նայեցեք, Հերոդեսի գսեն, որ ուր դեր է ան, որ հրյաներուն թակավոր ձնավ։ Զարմանան, գիտե թե այդ մանուկը որ ձնած է, թակավոր ձնած է։ Չեն լսել թե Հերոդես Այստեղ մանուկ մծնած է, որ 20-30 տարի վերջը հրյաներուն թակավոր դիգելա։ Ոչ։ Անոնք գսեն թե ուր է ան մանուկը, որ թակավոր ծնած է։ Լավ գիտեին։ Գճանշնային մանուկը։ Եվ անոնք համար գսեն թե անոնք դունը մտնելով ի հարկանք այդ թակավորին իրենց երեսին վրա ընկան եւ գբաշտեին այդ մանուկը։ Ինչու քանի որ լավ գիտեին։ Բայց հովիները, խերջերը անուս, բամը չէին գիտեր, անցյալը չէին գիտեր, միայն հրեշտակները, ինչ որ ավետած էին, ասելով թե, «Փրկիչ մծնավ, ահա գույսը պիտի հղանա, ու որդի մծնանի, և անոր անունը պիտի գոչվի Հիսուս»։ Հիմա նայեցեք սիրելիներ, ներկայիս ճիշտ պատկերը հակառակ դարձած է, ինչպես մարդիկ գուզեն Հիսուսը դեսնել, բայց գուզեն դեսնել որպես մանուկ։ Ոչ թե Աստուծո որդին։ Մարդիկ այսօր գուզեն դեսնել Հիսուսը, բայց մանուկ, որպես երկեն Happy Birthday Jesus։ Բայց չեն ուզեր դեսնել մանուկ, որ փրկիչ ծնած է աշխարհի եւ երկեն ահա մեզի մանուկ ծնավ, մեզի փրկիչ մծնավ։ Եվ նաեւ շատեր գուզեն դեսնել Հիսուս որպես մանուկ, բայց ոչ թե աստվածային հայնությունը, որ երկնքի փառքը ցկեց, հարստությունը ցկեց, երկնքի թիրքը ցկեց եւ եկավ ծնավ Բարս խոնար հապար մսուրի մեջ։ Ուրեմն հրեշտակները, բարի ավետիսը այս հրեշտակներուն, հովիվներուն, թե այդ մանուկը, որ մարգարեներ մարգարյացած էին, Ալլա Եսայի մարգարեն, Ալլա Հովել մարգարեն, Ալլա Ամպագուն մարգարեն, ասոնք բոլորը մարգարյացած էին, թե ահա գույսը պիտի հղանա և որդի մծնանի։ Հիմա այս ավետիսը վստահ եմ թե հովիվներուն միտքը խանգարեց։ Ինչու՞, քանի որ իրենք խորեցան թե գույսը ինչպես կգնա հղանալ և որդի մծնանի։ Այս հովիվները խորեցան թե հրեշտակ իրենց ասավ թե փրկիչ մծնավ ձեզի, ինչպես փրկիչը մանուկը կգնա փրկիչը լալ։ Հակառակը որ անոնք կսպասեին Մեսիային, կսպասեին փրկիչին, որ պիտի քար և ազատեր իրենք հռոմեական լուծեն, բայց ոչ մանուկ Մեսիամը, ոչ փրկիչը բարգած մսուրի մեջ չէին հասկնար։ Իրենց համար օտար թվեցավ անիկա և անոր համար այն փափակ ունեցան, երբ հրեշտակները երկինք վերցվեցան, Աստծո խոսքը գսե, Եվ ամեն փամփնական դարձավ, խավարը գրգին եղավ, ամեն փամփնական, բայց ոչ այս հովիվներուն համար։ Նայեցեք ինչ, հովիվները դագավին նույն վախի մեջ են, հրեշտակները երբ կացին, դագավին իրենք վախի մեջ էին, ինչու՞, քանի որ Աստծո խոսքը գսե, խիստ շատ վախցան։ Երեք շաբաթ առաջ ծեզի այս խիստ բառը բացադրեցի, ասելով, թե երբ խիստ փառուն գործած է, ագնգալած է շատ ավելի։ Ուրեմն այս հովիվները շատ խիստ վախցած էին։
Ասոնք զարմանքի մեջ էի։ Հրեշտակ մը չէին դեսած, հիմա երկինքը բացված է եւ հրեշտակներու հոծ խումբը հավաքված եւ միասին ծնունդի երկը գերքեն։ Երկնքի բարձության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն եւ մարդոց մեջ հաճություն։ Այս բոլոր դեսարանները իրենք չէին հասկանար։ Անոր համար ինչ սիրարու եկեք մինչև Բեթլեհեմ երթանք եւ դեսնենք այդ մանուկը, որուն վրայով հրեշտակները մեզի բացադրեցին։ Հիմա կմոդենանք նույնիս։ Այս խովիները իրենց վախերը փարադելու համար, այս խովիներ իրենց փափատները գդարվելու համար, այս խովիներ իրենց միտքը լուսավորվելու համար ամեն անբադեհություններ մեկ կողմ դրի։ Ամեն արգելքներ մեկ կողմ դրի։ Ամեն սպաղմունքներ մեկ կողմ դրի։ Որ վեճերն էին։ Գիտեք թե քիշերը ամբողջ այդ վայրի գենթանիները քիշերը գել էին եւ գրնային երթալ եւ այդ ոչխարներով հոշոդել, բայց իրենց համար նույն մնա, փափակ մգար, որ դեսնեն այդ մանուկը եւ անոր վրայով ավելի սորբին գիտնան, պետք է Բեթլեհեմ երթային։ Ինչ որ հրեշտակը իրենց ասաց էր։ Ուրեմն գտեսնեք թե նայեք, եթե Ոևե փամը նախաթասում մորցակ այս պատկամեն։ Միան գուզեմ որ այս ձեր մտքի մեջ պահեք։ Շատ կարևոր է։ Պատրաստ եք, չէ՞։ Հիսուսի մասին լսել մեկ բան է։ Երթալ Հիսուսը դեսնել, ճանչնալ եւ ընդունել որպես փրկիչ ուրիշ մեկ բան։ Այսօր ամեն մարդ կլսի ծնունդի մասին, Հիսուսի մասին, բայց անոնք չեն ընդունիր որպես փրկիչ։ Ահավասիկ այս հովիվները Բեթլեհեմ երթան եւ գտնեն կոմը, մսուրը, եւ ուր Մարիամ եւ Հոսեփ քիշերած էին, եւ գսեն ներս մտնելով դեսան այն մանուկը, այնպես ինչպես հրեշտակները իրենց զրուցած էին։ Չեմ խորին, որ երբ ներս մտան Հոսեփ եւ Մարիամ ժպտուն թեմքով իրենց սավտե, ավասիկ մսուրի մեջ բարգած Հիսուս մանուկը ասիգա է։ Ոչ, անոնք երբ ներս մտան, արդեն ջանցան այդ մանուկը, որ հրեշտակները անոր մասին զրուցած էին։ Ես վստահ եմ, թե այս խովիները այդ մանուկին քերեցիկ թեմք տեսան։ Բոլոր մանուկներն ա քերեցիկ են, վստահ եմ անդիկա, բայց այս մանուկին քերեցկությունը բոլորովին տարբեր։ Ես վստահ եմ, թե այս խովիները այս մանուկին այդերում վրա ժպիտ մը տեսան։ Ամեն մանուկ կժպտի, եւ նա մանավանդ առաջին անգամ երբ կժպտին մեզի, մենք որքան ուրախանանք։ Գմախտեմ անիկա Սոնյային, որ իր թորնիկները եւ այդ ժպիտը պիտի ունենան կամ ունեցած, ի՞նչ մեծ ուրախություն։ Այդ թեմքի ժպիտը ուրախությունը հրավիրեց խովիները իրեն, որ ներս մտան եւ իրենց միտքը լուսավորվեցավ։ Անոնք ջանցան մանուկը, այնպես ինչպես խովիները ասած էին, թե անիկա պիտի լավ փրկիչը մարդկության, խաղաղությունը աշխարհի եւ հաճությունը մարդկության։ Հիմա նայեցեք սիրելիներ, այսօր բոլոր գրոնկներն ալ գնդունին Հիսուսի ծնունդը։ Սխալ չէ հասկնանք, մոհամեդականները գնդունին Հիսուսի ծնունդը եւ գսեն, թե Հիսուս ծնած է գույս Մարիամի, գնդունին ասիգա, բայց չեն ընդունիր որպես Աստծո որդի։ Գտնուին որպես Մարգարեմը, բայց ոչ Աստծո որդի։ Հրյաները գտնուին Հիսուսի ծնունդը որպես Փարի Վարդապետը, ուսուցիչը,
Եվ կամ թե քաղաքակետը բայց ոչ աշխարհի փրկիչը։ Հինդուիզմները գտնունին Հիսուսը որպես սուրբ մեգը, որ խղճի հետ գաբունի, փաչեն ընդունի սուրբ աստվածը, որ սրդիտ հետ գաբունի։ Բուդդայականները գտնունին Հիսուսը, Հիսուսի ծնունդը որպես միտ լուսավորող անձը, որ լեցուն է բարի գործերով եւ օգտակար մարդկության, փաչեն ընդունի որպես բարեկութ աստված, ողորմած աստվածը։ Եվ ահավասիկ այս բոլոր գրոնքներնալ ջանշնան ծնունդը, փաչեն ջանշնար Քրիստոս որպես փրկիչ աշխարհի։ Եվ անոր համար գործընծնեն ծնունդի արժեքը, նշանակությունը։ 700 տարիներ առաջ Հիսուսի ծնունդեն, արդեն Եսայի մարգարեն եւ ուրիշ մարգարեներ մարգարյացած էին ծննդյան ճշմարտության վրայով, եւ անոնք գսեին, ասին թե ահա գույսը պիտի խղանա ու որդի մը ծնանի, ասած էին ասիկա, թե տագավին հրեշտակները հովիներուն չավետաց Հիսուսի ծնունդը, եւ կամ թե տագավին մոքերը հերոթեցի չէին ասած, արդեն Եսայի մարգարե մարգարյացած էր այս ծննդյան վրայով, այս մանուկին վրայով։ Եվ ինչ կսե Եսայի 9-րդ գլուխ եւ 6-րդ համարը, ահա գույսը պիտի խղանա ու որդի մը ծնանի, եւ անոր անունը պիտի գոչվի ասկանչելի, խորհրդագից, հզոր աստված, հավիտենականության հայր եւ խաղաղության իշխան։ Այս համարը ինքնին կամփոփե Հիսուս մանուկին վիճակը, թե ով է Հիսուս մանուկը, անոր նգարակիրը, անոր փրկության ծրակիրը, եւ թե ինչպես հարաբերություն ունենա մարդկության հետ։ Ուրեմն Եսայի մարգարեն ասել գուցե թե այս մանուկը հասարակ մանուկ մը չէ։ Այս մանուկը, որ ծնած է, անիկա բարձ մանուկ մը չէ։ Այս մանուկը ծնած է որոշ նպատակի մը համար։ Եվ ունի աստվածային փնույթ մը, աստվածային երևույթ մը, եւ նկարագիր մը որպես աստված։ Ինչ գերեցիկ է ասիկա, որ ես այ մարգարեն անիկա մեզի արտահայտված է, նայեցեք թե ինչ կսե։ Երբ մենք մսուրը գերտանք եւ գտեսնենք այս մանուկը, որ բարգած է մսուրի մեջ, անիկա գոչված է սկանչելի։ Ինչ գերեցիկ անուն է, եթե ես զավակ ունեն ասկանչելի, դնեն չեմ դեր, ինչպես միտելար, բայց գսե սկանչելի։ Գիտեք թե հինգ դագարանի մեջ միայն Աստուծո Եհովա, Աստուծո անունն է սկանչելի։ Շատ օրինակներ կան, Թադավորած 13-րդ գլխու մեջ 18-րդ համարը գսե թե դերոջը հրեշտակը մանվեի եւ անոր գնոջը գահանդիպի, պատմությունը երկար է, եւ անոնց գսե թե ցեզի զավակ մը պիտի ծնանի, Սամսոնի համար գսե ասիկա, մանվե հայրը գտեսնե այս հրեշտակին երևույթը, անոր մարգարեությունը, թե ինչպես անիկա իրենց այդ տարիքին մեջ գսե թե զավակ մը պիտի ծնանի, գնայ թե այդ հրեշտակը դարբեր մեկն է, նայցեք ինչ անուշ է այստեղը, գսե թե հրեշտակ անունը ինչ է, ուզե կիտնա, հրեշտակ ինչ կսե, եթե ես իմ անունը սսեմ, դու մի չհասկնաս, իմ անունս սկանչելի է։ Ահավասիկ սկանչելի գնշանգի եզական, սկանչելի գնշանագի քեղեցիկ, սկանչելի գնշանգի հիանալի, սկանչելի գնշանագի անփածադրելի, անոր նմանը չգա։ Մենք երբ գարթանք այս ծննդի եղանակին, Հիսուսի ծննդյան պատմությունը, Մատթեոսի մեջ,
Allahu gasi Allah markareleru meç gdesnik te anor tsnutë skancheli tsnutmne. Yer gartank menk aso khoske yev gdesnik te anor gyanke Hisusi gyanke sgispen minchep verch skancheli. Anor khoskere anor prishkutyuna polornal skancheli. Անոր մահը, անոր հարություն արնել քերեսմանեն սկանչելի է։ Եվ նա մանավանդ անոր պերած հաշտությունը մարդոց և աստծո հետ սկանչելի է։ Եվ անոր համար է, որ սիրեիներ, երբ մենք այդ մանուկը գտեսնենք մսուրի մեջ, անիկա գոչված է սկանչելի մանուկը։ Մանուկը որ աստծո որդին է եւ անոր անունը գոչվի սկանչելի։ Երկրորդ։ Երբ այս մանուկը գտեսնենք մծուրի մեջ բարգած, Եսայի մարգարեն գոչեց ինքը խորհրդագից, counselor։ Խորհրդագից, գիտեք ինչ նշանակ է խորհրդագից։ Մեկը որ քեզ խորհուրդ կտա։ Երբ սխալ բաներ գնես, քեզ գշտկե, քեզ գուղե, Ասիկա խորտադու խորտագից կնշանակի։ Այսօր ծերնել ամեն մարդ խորտի պետք ունի։ Խորտագիցի մը պետք ունի։ Գյանքի ջրշումները, գյանքի անորոշությունները, ասոն բոլորը գստիպեն մեզ, որ խորտագից մը ունենանք։ Որ գրնա մեզ ուղել շիտակ ուղիներու և սխալներու մեջ գինանք։ Ահավասի Եսայի մարգարեն գսե, թե մեզի մանուկ մը ծնավ և անոր անունը խորտագից է։ Այսօր մարդիկ ինչ կնեն խորտադույի գերտան, կանսելի խորտագիցի գերտան, որպեսի խորուտ մարնեն։ Խորտագիցը իրենց կհարցնե և գսե, թե ինչ խորուտ գուզեք, իրենց խորուտին համացայն ժամական 150 են, 350 դոլար վարձկան է։ Գախյալ է խորուրդը ինչ տեսակ է։ Եթե Թրամփ չունի ատկան վճարելու, խորուրդ ալ չեմ գնար արնել։ Բայց նայեցեք ես այն մարգարեն ինչ գսե։ Այն մանուկը խորտագից, որ գիտե մեր ամեն խորուրդները, գիտե անիկա մեր դժվարությունները, գհասկնա, անիկա կտարատ և արատ ողորմությունով լեցուն է և նայցեք իր սրվիսը ձարայությունը քեզի ծրի է։ Ամբողջ գիշեր սիրտը բաց իրեն, պատմեք ու դժվարություններդ, ոյև է սենտ մը բարդական չես լարի։ Ասինչ մեծ ուրախության, ծննդյան նվերմն է բոլորիս համար, որո համար գրնանք ամենս էլ անխորտագից մը, որ ոյև է բարդական չենք կրնար իրեն շիտակխոր տալու մեզի։ Այսօր մարդիկ պաղթաղ կշատներու գերտան, պաղթնայողներու գերտան, ինչու, որպես իրենց ապական ծուցուն է, պացադր է։ Այսօր պաղթաղ կշատներու գերտան կործ մարած են, գուզեն կիտնալ թե ապահով բիդլա, թե ոչ, պաղթաղ կշագին կհարցնեն։ Հիվանդ են, թերևս կուզենք իտնատ այդ հիվանդր են բիտ ազադին, թե ոչ, պաղթակուշակներ, վալջիներու գերտան։ Եվ երբ գերտան պաղթակուշակը կնտակ մը գարն է, Քրիստը բոլ մը ծերկը, որ ես հմայիչ կնտակ մը գսեմ, հմայող կնտակ մը, և այդ կնտակը գտարցն է, անոր շուկին, անոր տարցվածքին ծևեն, պամը գուշակ է, շիրագը չս է, կամ ինչ գիտեր, պամը չգիտեր։ Եվ մեծ ամասություն աս սխալ գլան։ Բայց նայեցեք սիրերներ, այն խորտագիցը, որ ես այն մարգարեն գսե, թե ծնավ մեզի, անիկա Քրիստը բոլի պետ չունի։ Ինչու ամբողջ աշխարհ իր ծերքի մեջն է։ Անիկա իր ստեղծած է աշխարհը։ Անիկա Քրիստը բոլի պետ չունի, որպեսզի քո ապագան գիտնա։ Ինչու, քան որ անիկա քեզ ստեղծած է, և գիտեք ու բոլոր էությունդ։
Գտեսնեք ու բոլոր դժվարությունները եւ պատրաստե քեզի միշտ օգնական լինել։ Հավատացյալ ասածը եւ շատ գսիրե մասիկա ես, ասերը հավատացյալ գսե որ ես չեմ գիտեր թե իմ աբակաս ինչ կխոստանա։ Բայց լավ գիտեմ որ իմ աբակաս որուն ծերն է։ Այսինքն սիրելիներ, մեր աբական, քո աբական, իմ աբակաս որուն ծերն է։ Արդյոք կճանչնանցի որպես խորհրդագից, ըսկանչելի խորհրդագիցն է։ Եթե ոչ, մսուրի մեջ անիկա կսպասե, գնա մսուրը եւ քեզի խորհրդագից պիտի ալա։ Երորդ կարևոր գետը այս է, որ այս մանուկը որ բարգած է մսուրի մեջ, անիկա Եսայի մարգարեն գոչած է հզոր Աստված։ Անիկա պիտի գոչվի սկանչելի խորհրդագից հզոր Աստված։ Հզոր եբրայերեն կնշանակի Էլոհիմ, որ կնշանակի գդրիչ, զորավոր, ուժեղ, ոչ թե միայն Աստծո որդին գոչված է, այլ անիկա գոչված է Էլոհիմ Աստվածը։ Աստվածը, որ հզոր է, զորավոր է այդ մանուկը, նայեցեք, այնքան զորավոր, այնքան գդրիչ, որ իր կյանքը տվավ, որպես գդրիչ մը, հերոս մը, որպես փրկիչ մը, որպես մեզ ազատ է մեղքի թագավարությունից։ Եվ մեզի դա հավիտենական կյանքը։ Եթե Հիսուսը մենք կտեսնենք միայն բարս երախամը, այն ադեն կգործընցնենք ծնունդի ճշմարտությունը, ծննդյան նշանակությունը։ Հովիվները կացին, դեսան Հիսուս մանուկը, ջանցան եւ ընդունեցին զինք որպես հզոր Աստված։ Չորրորդ կարևոր գետը այս է, թե այս մանուկը գոչված է հավիտենական հայր։ Հայր, ինչ կնշանակի հայր, մեկը, որ քու բետքերը կհոգա, ընտանիքին բետքերը կհոգա, ընտանիքին բետքերը կհայթայթե, անիկա կխորհի, անիկա ապահովություն կխոստանա ընտանիքին։ Հավիտենականություն կնշանակի մեկը, որ ոչ սկիզբ ունի և ոչ վախճան։ Ուրեմն երկուքը միասին հավիտենական հայր, Աստվածը, որ գհոգա մեր պետքերը հավիտյան։ Ասի ինչ գեղեցիկ արդահայտուն է, որ Եսայի մարգարեն կխոստանամ մեզի։ Երբ անոնք դեսան մանուկը, անոնք դեսան մարմին արած, ինչու, որպեսի գարենան քու մոտդ կա, որպեսի գարենա հասնի։ Եթե Հիսուս երկին կլար, երկնքի մեջ ըլար, անիկա մեզի մի չգրնար հասնե։ Այնպես ինչպես երբ մանուկ մարմին արավ, որպեսի քա եւ մեզի հետ հարաբերություն ունի։ Մոտը լա մեզի, մեր վիշտերուն դեղյալ կլա, մեր ցավերը վերցնե։ Եվ մեզի դա այն ուրախությունը ծննդյան, որպես հայրը գողոքա իր ընտանիքին։ Հովիվները երբ կացին մանուկը դեսնելու, անոնք դեսան խաղաղության իշխանը։ Ահա Հիսուսի աշխարհ գալուն գլխավոր նպատակը այս է՝ խաղաղություն բերել աշխարհին։ Երբ մենք մեր չորս կողմը գնային, կտեսնենք, թե խաղաղությունը վերցված է, խաղաղություն չկա, ամեն մարդ խաղաղություն կփնտրի։ Այսօր ասկեր իրարուտ չեն վստահիր, գարավարություններ գճանան ռումբերու դեսատներ հանել, որպեսի խաղաղություն բերեն աշխարհին, եւ չի պատահիր։ Նայցեք սիրելիներ, ասոն փոլորնալ չեն գրնալ իսկական խաղաղությունը տալ, միակ ճշմարիտ խաղաղությունը մսուրը երթալ եւ դեսնել այն մանուկը որպես խաղաղության իշխան։ Եսայի մարգարեն գսե, այս մանուկին նպատակը աշխարհ գալուն խաղաղություն բերել էր։ Հրեշտակները գսեն հովիվներուն, թե այդ խաղաղությունը ծնավ,
Եվ Հիսուս գսեց է, ես եմ այդ իսկական խաղաղությունը։ Հովիները պետք ունեին այս խաղաղության։ Եվ անոնք կացին, դեսան, ընդունեցին այդ երկնային աստվածային խաղաղությունը։ Ձերներ, այսօր շատ դժվար է խաղաղություն գտնել առանց Հիսուսի։ Միակ ճամփան, միակ գերբը մեր կյանքերում մեջ խաղաղություն ունենալ, մեր ընտանիքներում մեջ խաղաղություն ունենալ Հիսուսը տեսնել, երթալ մանուկը տեսնել, քանի որ անիկա խաղաղության իշխան է։ Որպես վերջապան կամ եզրակացություն, լավ մտի գնենք, անոնք, որոնք տելևիզիոնի խողովակով կլսեն այս պատկամը, հովիներուն հրավերը բոլորիս համար է, թե փրկիչ մը ծնավ և Բեթլեհեմ կացեք Հիսուս մանուկը տեսնելու։ Եթե այսօր անորոշ վիճակ մը ունինք, շվարած ենք, կյանքը մեզի գջնշե, հովիները քեզի գսեն, այդքե ազատելու համար մսուր եկուր։ Եվ Հիսուս մանուկը տես, ինչու, քանի որ անիկա սկանչելի խորտագից մնե քեզի։ Եթե դգար գսկաս ինձ ինքը, անզոր գսկաս, անօգնական գսկաս, մսուրը եկուր և Հիսուսը տես, քանի որ անիկա հզոր Աստված մնե։ Եթե առանցին գսկաս, լքված, անհույս վիճակ ունիս, հրեշտակները քեզի գսեն, թե մսուրը կնա և Հիսուսը մանուկը տես, քանի որ անիկա հավիտենական հայրն է։ Եթե այսօր դագնու վրա ես, խաղաղությունը վերցված է, եթե քո ընտանիքի խաղաղությունը վերցված է, եթե իրարու հանդեպ ունեցած հարաբերությունը խզված է, ահա ասի քրիստոնյաները այս ծնունդի երեկոյան գսեն, թե մսուրը կնա և դես այդ մանուկը որպես խաղաղության իշխան։ Բանթոգաբեդը, որ գիտենք պատմությունը, գործընծուց այս իսկական խաղաղությունը, ինչու, քանի որ չէր գիտեր, որ այդ մանուկը, որ պիտի ծներ, անիկա փրկիչ մնե։ Անիկա չէր գիտեր, անոր համար դուրը կոցեց։ Բայց այս երկում բոլոր սալ գիտենք, թե ով է այդ մանուկը։ Աստծո խոսքը քեզի և ինձի գսորվեցին է, թե այդ մանուկը ով է։ Անիկա թե է բարգած է մսուրի մեջ, բայց բարձ երախամը չէ, այլ այս մանուկը անտեսանելի պատկերն է Աստծո, որ է Աստված, և անոր անունն է սկանչելի խորհրդագից, հզոր Աստված, հավիտենականության հայր և խաղաղության իշխան։ Արդյոք թուն կճանչնաս այս Հիսուսը որպես քո Տերը, որպես քո Աստվածը։ Եթե պատասխանը այո է, այս ծնունդը քեզի համար իսկական աստվածային հայտնությունը պիտի ըլլա, ուրախության։ Ասիկա պիտի ըլլա, այս ծնունդը քեզի համար պիտի ըլլա երկնային ուրախությունը և քո սրդիտ մեջ խաղաղությունը։ Անգամ ճամփորդմը կանտակի նահանգեն գանցներ, քաղաք մի եկավ, դեսա, որ ամեն բան խաղաղ, ոչ շարժում կա, ոչ երթևեկություն կա, ոչ երուզեր կա, ոչ որևէ բան չի կա, կսի դաս ինչպես քաղաք մնի, խանութ մը կմտնե, կհարցնե, թե ինչու համար այստեղը այսպես հանդարտ, արդյոք նորույթ պամը չգա, խանդավարվելու, ուրախանալու պամը չգա, խանդուպանը գսե ոչ, մի այն թե գսե երեկ իրգուն, լինքն ընդանիքի մեջ ման ծավակ մը ծնավ, մեզի ինչ։ Երբ բոլոր սա լավ գիտենք, որ այդ լինքնի ընդանիքին ծնած մանչը մի քանի տարի վերջ Ամերիկայի ամենագարևոր նախագահներեն, հրճագավոր նախագահները մեկը եղավ, որ ամբողջ քերիներու ազատությունը ստորագրեց։ Այսինքն եթե
Հիսուս ծնած է քո սրդիդ մեջ, իմ սրդիս մեջ բաճարմ ունիք ուրախանալու, նպատակ ունիք ուրախանալու, ինչու, քանի որ այդ մանուկը ոչ թե ծնած է աստված մլալու, այլ անիկա աստված մը ծնած է, դերն է, աստծո որդին է անիկա, եւ նախակահներուն նախակահը, եւ թագավորած թագավորը, մեր դեմ Հիսուս Քրիստոսը։ Իսկ եթե դագաբին այս մանուկը չես ջանցած, որպես քո անձնական փրկիչը, ավասիկ հրեշտակները քեզ կհրավիրեն, փետել երթալ, մսուրը դեսնել, եւ ջանչնալ այս մանուկը, որպես քո փրկիչը, որպես աշխարհի խաղաղությունը։ Հիմա նայեցեք, թե այս հովիվները կացին Բեթլեհեմ, Հիսուսը դեսան, եւ հիմա դուն կվերադառնան, հոմ չմնացին, դուն կվերադառնան ուրախությամբ, դուն կվերադառնան փոխված, նոր կյանք ունին, իրենց վախերը փարադեցան, իրենց այդ որբաներ կային, որ չէին հասկնար, հիմա իրենց միտքը լուսավորված, եւ կճանչնան այդ մանուկը որպես աստված, որպես փրկիչ աշխարհի, եւ նայեցեք 10-20-րդ համարը գսե, եւ հովիվները Հիսուսը դեսնելը վերջ վերադարձան իրենց դունը ծնունդը դոնելու։ Առաջին ծնունդն է, որ դոնեցին հովիվներն էին։ Ինչ գսե, քացին եւ դերը գործնեին, դերը գպարավորեին այդ մանուկին վրայով, որ իրենք դեսան եւ ընդունեցին ու լսեցին, եւ գսե անոնք ուրախանային այն ամեն բաներուն, որ դեսան, լսեցին Հիսուսի վրայով։ Դեր օրդնի այս պատկամը բոլորիս, եւ շնորհի այս նոր դարբա մեջ այդ իսկական ճշմարիտ խաղաղությունը մեր սրտերում մեջ, մեր ընտանիքներում մեջ եւ իրարու հանդեպ։ Այս ծնունդի արդիվ գուզեմ մեր եկեղեցվո սիրո մաղթանքները հաղորդել սեզի, թե հայ հոգևոր եղբայրության աստվածաշունչի եկեղեցին գշնորավորե ձեր սուրտ ծնունդը եւ կհրճագե այն փարի լուրը, թե Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Սեզի մեզի մեծ ավետիս, Տեր օրհնի այս պատկանը։